Պատրաստ լինել ցանկացած աղետի եւ արտակարգ իրավիճակի։ Պայթյուն Հայաստանի հյուսում էլեկտրակայաններից մեկի տարածքում վաճառն անհայտ է, սակայն կան բազմաթիվ զոհեր եւ վիրավորներ, անհրաժեշտ է օգնություն։ Հերթական վարժանքի սցենարն է վերապատրաստման դասընթացն արտակարգ իրավիճակների նախարարության տարբեր ստորաբաժանումների համար նախաձեռնել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն։ Ուսումնավարժանքի թեման զոհվածների մարմինների հետ բարվելաձևի կազմակերպման գործնական միջոցառումներն են։ Նախկինում նմանատիպ վարժանքներ կազմակերպվել են, դասընթացներ կազմակերպվել են, և մենք կարևորում ենք այս դասընթացների շարունակականությունը։ Աճյունների նույնականացում դուրս բերում անվտանգ վայրեր և նրանց անձնական իրերի գրանցում։ 14 մասնակիցներ ստացել են հանձնարարություններ, տրվել է ժամանակ քայլերը մշակելու համար։ Անձնակազմն ապահովվել է արտահագուստով և տեղում աշխատելու անհրաժեշտ գործիքներով։ Այս դասընթացի արդյունավետությունը նրանում է, որ առավել կատարելագործված և հավասարակշիռ հաջորդաբար իրականացվի աճյունների նկարագրությունը, նրանց գրանցումը և տեղափոխումը համապատասխան վայրեր։ Տարածքում խուճապ է, սցենարի համաձայն ժամանել են պայմանական տուժածների հարազատները և տարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչներ, սակայն փրկարարները խնդրի առաջ են կանգնել։ Հավաքվածների պատճառով աշխատանքը խոչընդոտվում է, պետք է արագ կողմնորոշվել և գործել գրագետ։ Հաշվի առնելով վերջին պատերազմը, փրկարարական պատրաստության ցիկլի պետը նման վարժանքների անցկացումն էլ ավելի է կարևորում։ Մենք գիտենք, որ ունենք անհետ կորած աճյուններ, և այն ժամանակ մեր աճյունների տեղափոխման գործընթացը շատ բարդ էր և շատ զգայունակ։ Կարևորվում է այս դասընթացները նրանով, որ նոր գիտելիքներ և հետագայում կիրառելու դեպքում էլ ավելի անվտանգ և արդյունավետ լինեն մեր գործողությունները։ Արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմի համար նմանատիպ վարժանքների անցկացումը կարևորում է նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի դատաբժշկական փորձագետը։ Թեև մասնակիցները հաճախակի են հայտնվում նման իրավիճակներում, սակայն գիտելիքի թարմացումը երբեք ավելորդ չի լինում, վստահ է նա։ So this means that they have a long-term planning. Իրականում սա երկարաժամկետ նախաձեռնություն է, եւ սա այսօրվա training-ը այդ նախաձեռնության միայն առաջին քայլն է։ Աճյունների ճիշտ հավաքագրման դեպքում հետագայում նույնականացումն ավելի հեշտ կլինի, արդյունքում անհետ կորածների թիվը կնվազի, վստահ են վերապատրաստման դասընթացի կազմակերպիչներն ու մասնակիցները։ Գործնական վարժանքի մասնակիցներին հանձնվել են մասնակցության հավաստագրեր։